Ողջույն սիրելիներս, ես հետ Ղուկասյան Սուսաննան եմ Faberlic Online Project-ից։ Հիմա ես ուզում եմ ձեզ ցույց տամ, թե ինչպես կարող ենք Facebook-յան մեր էջում գտնենք, թե մենք քանի հոգու ենք ուղարկել ընկերության հայտ։ Դիցուք մտնենք մեր Facebook-ի էջը։ Ահա, այս երեք գծիկների օգնությամբ սեղմում ենք երեք գծիկների վրա, մտնում ենք դրուզյա, այստեղ տալիս ենք, այստեղ նայեք запросы на добавление в друзей, այս սրա վրա սեղմում ենք все, որ բացի ցուցակը, եւ այստեղ նայեք запросы, վերևի երեք կետիկների վրա, որ սեղմում ենք, ու այստեղ ներքևը տալիս ենք просмотреть отправленные запросы, այսինքն նայենք մեր ուղարկած հայտերը։ Ահա, տեսեք, իմոտ 958 հոգի ու 1 շաբաթ առաջ, 2 շաբաթ առաջ այս մարդիկ դեռ չեն ընդունել, եւ ես այսքան մարդու ուղարկել եմ ընկերության հայտ, որոնք չեն ընդունել։ Դրա պատճառով էլ կարող է իմ էջը ծանրանա եւ ես ընկնեմ բլոկ։ Այսքան է, կարող ենք տալ admin-ը եւ այդ թվերը մեզ մոտ պակասում է, ոչինչ որ չեն ընդունել, թող իրանք որոշեն, միևնույնն է, հետո իրանք ինձ կտան դաբավեն եւ դրուզյա, մանավանդ էս հները, հա, նորերը թող մնան, հները ջնջենք։ Ահա, 2 շաբաթ առաջ, 3 շաբաթ առաջ, տեսեք։ Ահա, եկեք ջնջենք, որ շատ թիվ չլինի, թեթևանա։ Լավ, երևի այսքանը բավական է, որովհետև ահա 3 շաբաթ, 4 շաբաթ, տեսեք ինչքան շատ է ինձ մոտ, 11 շաբաթ առաջ։ Պետք է սները լավ ջնջվի, որպեսի թեթևանա կայքս, եւ ես բլոկ չընկնեմ, բայց արագ-արագ չեմ անի այսքանը։